Շնորհակալություն, Մեծարգոն ազգային ժողովի նախագահ, հարգելի պատգամավորներ, սույն նախագծերի փաթեթը առաջին ընթերցումը ներկայացվել էր, առաջինից երկրորդ ընթերցում հիմնվելով առաջարկությունների վրա իրականացվել են մի շարք փոփոխություններ, ընթերցեմ դրանք։ Նախ առաջին մասը շարադրվել է նոր խմբագրությամբ, ընթերցեմ հետևյալը, ժողովի որոշումները կարող են ընդունվել առանց օրակարգի հարցերի քննարկման և քվեարկության դրված հարցերի վերաբերյալ որոշումների ընդունման նպատակով ընկերության մասնակիցների համատեղ ներկա գտնվելու հերակա կարգով քվեարկության միջոցով։ Հերակա կարգով քվեարկություն կարող է անցկացնել փաստաթղթերը փոստային, հերագրային, հերատիպային, հերախոսային, էլեկտրոնային կապի փոխանցվող և ընդունվող հաղորդագրությունների իսկությունը հավաստող և հաստատիրոջ կողմից դրանք ստանալու փաստի հաստատման հնարավորություն տվող միջոցներով փոխանակելու եղանակով։ Մնացած փոփոխությունները ավելի շատ վերաբերում են տեխնիկական մասերին, այսինքն քանի որ այս առաջին մասը փոխվել է համապատասխանաբար մյուս հոդվածները նախագծի փոփոխվել են, որ հնարավոր լինի այս մասը գործարկել, ինչպես նաև չորրորդ հոդվածում ավելացրել նոր կետ։ Ինչպես գիտեք, այս փոփոխության հրատապությունը պայմանավորված է եղել նրանով, որ բաժնետիրական ընկերությունների տարեկան ժողովները և ֆինանսական հաշվետվությունների հաստատումները իր ժամանակը արդեն մոտենում է և պայմանավորված ներկայիս համաճարակաբանային իրավիճակով մենք փորձում ենք ստեղծել բոլոր այն պայմանները, որ մարդկանց ոնց որ հավաքները, հատկապես այն մարդկանց, ովքեր հետագայում որոշումներ պետք է կայացնել մեր տնտեսության վերաբերյալ, այսինքն բաժնետերերի, լինեն հնարավորինս հերակա կարգով։ Անցած օրենքը այդ հնարավորությունը թույլ չէր տալիս, այսինքն տարեկան ժողովը հերակա կարգով անցկացնելու հնարավորություն չկար, բայց առաջացավ ևս մեկ խնդիր։ Խնդիրը հետևյալում էր կայանում, որ ընկերությունների կանոնադրությունները, որոնցով կարգավորվում է, թե ոնց պետք է այդ քվեարկությունը տեղի ունենա և ոնց պետք է նիստը տեղի ունենա, կառուցվել էին հին օրենքի տրամաբանությամբ, այսինքն իրենք համապատասխանում էին հին օրենքին։ Փոփոխելով այս օրենքը, ընկերությունները ստիպված կլինեն նորից ֆիզիկապես հավաքվել և կանոնադրություն փոխել, որ հետագայում կարողանան էլեկտրոնային քվեարկությունը իրականացնել։ Ըստ այդմ առաջարկվել է նոր կետ, որի համաձայն մինչև 2020 թվականի հոկտեմբերի 1-ը բաժնետիրական ընկերությունների բաժնետերերի ընդհանուր ժողովի որոշումները կարող են ընդունվել հերակա քվեարկության միջոցով, անկախ ընկերության կանոնադրությամբ նման հնարավորության նախատեսված լինելու հանգամանքից։ Ընդ որում, նման նիստի կազմակերպիչը սահմանում է նիստի անցկացման ու քվեարկության ընթացակարգ, որը պետք է ապահովի բաժնետերերի շահերի պաշտպանություն ու պատշաճ սույն օրենքի դրույթներին համապատասխան քվեարկությունը։ Այսինքն, մենք ասում ենք, որ քանի որ հին կանոնադրությունները կստիպեին ընկերությունների բաժնետերերին ֆիզիկապես հավաքվել, որ փոխել կանոնադրությունը, որ հետագայում էլեկտրոնային քվեարկություն իրականացնել, այդ կետը ժամանակավորապես, այսինքն մինչև հոկտեմբերի 1-ը, մենք օրենքով հնարավորություն ենք տալիս ընկերություններին հղում կատարել այս օրենքին և կարողանալ էլեկտրոնային կարգով արդեն համապատասխան գործողությունները իրականացնել։ Մինչև հոկտեմբեր ընկերությունները արդեն ժամանակ բավարար կունենան, որ իրենց կանոնադրություններում համապատասխան փոփոխությունները իրականացնեն։ Նշեմ նաև, որ այս նախագծի մշակման ժամանակ չափազանց կարևոր դեր է ունեցել, այսինքն հիմնական ազդակը եկել է մասնավոր հատվածից, և հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև կառավարության անունից մեր գործընկերներ պարոն Թունյանին, պարոն Մանուկյանին և պարոն Կարապետյանին, ինչպես նաև տնտեսական հանձնաժողովի բոլոր անդամներին, որոնք շուրջօրյա ռեժիմով աշխատել են, որ այս նախագիծը բերեն այնպիսի տեսքի, որը կիրառելի լինի։ Համարում եմ, որ այս նախագիծը մեծամասամբ այն խնդիրը, որ ունենալու ենք մոտակա ժամանակներին, լուծում է, այնպես որ խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ավանեսյան։